Մի շատ կարևոր հարցի անդրադառնանք, Արթուր, թե ուր է վերջի վերջո ձայնագրությունը Ռոբերտ Քոչարյանի եւ Նայիրի Հունանյանի այդ զրույցի, երբ նրանք հանդիպեցին, եւ նաեւ չմոռանանք հայտնի այն դեպքը, երբ Տիգրան Նաղդալյանին սպանեցին եւ չբացահայտելով սպանությունը համարեցին բացահայտված եւ Ռոբերտ Քոչարյանի թեթև ձեռքով կալանավորվեց եւ դատապարտվեց Վազգեն Սարգսյանի մյուս եղբայրը։ Այսինքն սրանք հարցեր են, որ գիտեք ինչ, ուղղակի մարդու ծիծաղ է գալիս, ոնց կարա Վազգեն Սարգսյանի եղբայրը գնա ինչ որ սպանի Տիգրան Նաղդալյանին, երբ որ Տիգրան Նաղդալյանը այդ գործով գիտեք ինչ տեղեկատվություն ուներ, եւ Տիգրան Նաղդալյանը դեռ շատ հարցերի պետք է ապագայում պատասխան տար, թե այդ ոնց ինչ հարաբերություններ ուներ Նայիրի Հունանյանի հետ, թե այդ ինչպես եղավ, որ այդ հմեկի մեքենայով զենքերը տեղափոխեցին, թե այն այնտեղ մոնտաժված բաներ կար, բաներ կար, որ տեսանյութեր որ կար, որ կորել էր։ Այսինքն առաջի շահագրգռված անձը, որ Տիգրան Նաղդալյանի գլխից մազ չպակասի, դա Վազգեն Սարգսյանի հարազատներն ու ընտանիքն էր։ Պատկերացնում եք, այս է տեղի ունեցել, Արթուր։